Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք քննարկելու ենք կորոնավիրուսի հետևանքները, սպասող հետևանքները, ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանի ներսում։ Ուզում եմ նախ ներկայացնել իմ գործընկերներին, Ոսկանապատ վերլուծական կենտրոնի փորձագետներ Դավիթ Մաթևոսյանին եւ Հովսեփ Բաբայանին։ Ողջույն տղաներ։ Ողջույն։ Գիտեք, ես վերջի օրերին անդադ նայում եմ համացանցում, մարդկանց ավելի շատ կարծես թե հուզում է փորձագիտական շրջանակներին, ոչ թե բուն տարածման ընթացքը կամ այս օրվա այս պահի հետևանքները, այլ այն թե ինչ կարող է լինել հետվիրուսային աշխարհում, այսինքն ինչպիսին կարող է լինել, տարբեր կանխատեսումներ կան, տարբեր մտավախություններ կապված եւ տնտեսության անկման հետ եւ մարդկանց սոցիալական հարաբերություններում ինչ որ նոր փուլ մտնելու հետ եւ այլն։ Ուզում եմ այսօր խոսենք դրա մասին, ինչ ակնկալիքներ կան, երևի թե առաջին հերթին փորձենք խոսել համաշխարհային տրենդերի մասին, հետո կենտրոնանանք արդեն հայաստանյան զարգացումների եւ ներհայկական դիսկուրսի վրա։ Հովսեփ, եթե հետեւել ես, ուզում եմ խնդրեմ դու սկսես, ինչ է խոսում աշխարհը այս մասին եւ ինչ սպասելիքներ ունեն հետ վիրուսյան զարգացումներից։ Շնորհակալություն Հրանտ, նախ ասեմ, որ համաձայն եմ, որ մարդիկ շատ ակտիվորեն խոսում են թե ինչ է լինելու վիրուսից հետո, քան թե ինչ կա ներկայումս։ Մեծ հաշվով եթե խոսենք համաշխարհային քաղաքականության ու միջազգային հարաբերությունների մասով, ապա այստեղ մի քանի կետ կա, որտեղ կարծես թե ընդհանուր համաձայնություն կա բոլոր կողմից, նախ որ այն փոփոխությունները լինելու են մեկ, երկրորդ որ այդ փոփոխությունները ոչ թե զրոյից են ծնվելու, այլ որ եղած միտումները ուղղակի ավելի արագանալու են։ Մասնավորապես օրինակ շատ է խոսում նրա մասին, որ ապագա աշխարհում Չինաստանի դերը ավելի մեծանալու, քան ԱՄՆ-ն կարող էր ունենալ նաև։ Փաստացի մենք տեսնում ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հրաժարվեցին այսպես համաշխարհային առաջնորդությունից այս վիրուսի առումով, հա, ու իրանց ավելի շատ իրենց ներքին հարցերով սկսեցին զբաղվել ու նաև դա պայմանավորված եղավ նրանով, որ փաստորեն իրենց մոտ վիճակը նույնպես բարվոք չէ։ Սրան այսպես փորձեց հակադրվել ինչ որ կերպ Չինաստանը, փորձելով իր այսպես հաջողության պատմությունը վաճառել, քանի որ նա ինչ որ ժամանակ վերջերս արդեն կարողացավ այսպես կանգնացնել վիրուսի տարածումը ու այդ իմիջային պայքարը փաստացի դարձավ քաղաքական պայքար, անգամ դա վերափոխվեց նաև մեկ այլ հարթության մեջ, երբ կողմերը սկսեցին իրար մեղադրել, թե այդ վիրուսը որտեղից է ծնվել, հա, ամերիկացիները, չինացիներին են մեղադրում, նրանք էլ ամերիկացիներին ու այսինքն քաղաքական պայքարը ամեն դեպքում շարունակում է, այս մրցակցությունը կա, նույն կերպ նաև կարող ենք խոսել թե Ռուսաստանի թե Եվրամիության մասին, որոնք նույնպես փորձում են այս ամենը օգտագործել ինչ որ կերպ իրենց թե քաղաքական իմիջը պահելու համար, թե նաև ռեալ առումով դիրքեր ամրապնդելու համար։ Այսինքն ունենք հետևյալը, կա բազմաբևեռություն, այլ բազմաբևեռությունը ավելի է սրվում եւ այս առումով ավելի սրվեց եւ տեսնում ենք, որ տարբեր ուժային կենտրոններ նույնիսկ այս վիրուսի պայմաններում սկսում են ավելի ակտիվ պայքարել իրար հետ, բայց իրականում եթե ըստ իս, հա, եթե իմ կարծիքը հետաքրքիր է, ապա մեծ հաշվով ես չեմ կարծում, որ շատ էական փոփոխություն կլինի ուժային բաշխվածության առումով, թեկուզ նախ, որովհետև պատմությունը ինչպես ցույց է տալիս, այդ փոփոխությունները լինում են հիմնականում պատերազմներից հետո, այլ ոչ նման համաճարակներից։ Երկրորդը մեծ հաշվով քանի որ մեր բոլոր կանխատեսումները ուսա կարևոր է նախահանդգծենք, որ կապված են այս իրավիճակի հետ ու մենք խոսում ենք հենց այս օրվա, այսպես ասած, տեսանկյունից, ոչ թե որտեղ վաղը մյուս օրը չգիտենք ինչ կլինի, ապա կարող ենք ասել, որ դեռևս չի նշмарվում այն տեկտոնական շարժերը, որոնք կարող են բերել, այսպես ասած, գերտերությունների ուժային բալանսի փոփոխության, որն էլ ի վերջո կհասնի նրան, որ աշխարհակարգը կփոխվի, բայց իհարկե փոփոխություններ կլինեն։ Իդեպ կապված Միացյալ Նահանգներ եւ Չինաստան այդ մրցակցության հետ, երկու օր առաջ նայում էի համացանցում չինական օգնությունը, ինչպես է ուղարկում տարբեր երկրներին եւ ինչ ուղերձներ է Չինաստանը դրա հետ միասին տալիս այդ երկրներին։ Հայաստանի պարագայում վստահ եմ մեր հեռուստադիտողները բոլորը գիտեն, որ գրվել էր թող մեր բարեկամությունը ավելի բարձր լինի, քան Արարատ լեռը եւ ավելի երկար, քան Յանցի գետը։ Եվ նմանատիպ ուղերձներ նրանք տվել էին նաև աշխարհի այլ երկրներին, հիմնականում ամենտեղ հղվելով իրենց տեղական կամ ավանդույթներին կամ ինչ որ մշակութային արժեքներին եւ այլն։
նման հղումներ էին տվել։ Ես այստեղ մի տարբերություն, այսինքն մի դիտարկում ունեի կապված այդ փաստի հետ, կարծում եմ եթե համեմատելու լինենք այն արժեքները, որոնք արևմուտքն է տալիս, դա խոսքի ազատություն, համընդհանուր արժեքներ, դեմոկրատիա եւ այլն, այսինքն այդ ազատությունների գաղափարն էր, որ դարձել է արևմտյան էքսպանսիայի, այսպես ասած, առաջատար ուժը, հիմա Չինաստանում մենք տեսնում ենք, որ շեշտը դրվում է տարբեր երկրների ազգային ինքնագիտակցության վրա։ Եվ արդյոք ինչ ես կարծում, սա կարող է հետագայում լավ փորձված օրինակ ծառայել Չինաստանի համար, մտածելու կամ հասկանալու համար, թե գաղափարական ինչ հենք պետք է ձևավորել աշխարհում առաջատար դիրքեր զբաղեցնելու եւ իրենց ազդեցությունը աշխարհում մեծացնելու համար։ Իրականում Չինաստանը այո չունի այն գաղափարը ու մինչև այսօր չի փորձել, հա, ինչ որ մի ընդհանուր ունիվերսալ գաղափար արտահանել, որը որ բոլորին այսպես ասած ընդունելի կլինի կամ հասկանալի կլինի, որովհետև այդ չինական գլոբալիզացիան տեղի կունենա, որտեղ ցանկացած նման արշավ ինքը պիտի մարդկանց ինչ որ բանով նմանեցնի, հա, սկսած դեռ անտիկ ժամանակներից ինչ որ գաղափար անպայման դրվում է։ Եթե կոնկրետ հարցի մասով թե Չինաստանը կփորձի այդ ճանապարհով գնալ, դժվարանում եմ ասել որքանով դա կհաջողվի, որովհետև ըստ էության գլոբալիզացիան, նման գլոբալիզացիան ենթադրում է, որ պետությունները եւ ազգերը ավելի շատ պետք է ոչ թե կենտրոնան ազգային ինքնագիտակցության վրա, այլ ինչ որ ավելի շատ ունիվերսալ գաղափարների վրա, հա, որը օրինակ ազատությունը կամ մինչ այս արևմտյան գլոբալիզացիա մենք շատ ենք տեսնում, որ տարբեր երկրներում, հատկապես եվրոպական երկրներում, այնուամենայնիվ այդ ազգայնական ինքնուրույնության կամ ինքնատիպության պահպանման խնդիրը ինքը սուր է դրված, որովհետև կարծես թե բոլորը էփվում են, այսպես ասած, դիկտատորի մեջ եւ այդտեղ կորցնում են այդ հարցերը, իսկ հիմա հա Չինաստանը ըստ էության դրա վրա է շեշտում, որի կարիքը զգում են եվրոպացիները, դա հաճախ երևում է իրենց քննարկումներում, իրենց մոտեցումներում, հոդվածներում հրապարակային, այսինքն դա կա, դրա պահանջը կա։ Մանավանդ հիմա երբ շատ է խոսում նրա մասին, որ այս վիրուսը ստիպեց, որ պետությունները փակվեն իրար մեջ, հա, սահմանները խստանան ու կարծես դա միտում է դառնալու, բայց ես կարծում եմ, որ մի հակառակ կարծիք եք կարող եք ասել, որ քանի որ գալիք ապագան լի է լինելու, հա, ինչ որ ճգնաժամերում, մանավանդ տնտեսական եւ պետությունների համար խնդիր է լինելու նորից վերականգնվելու, ապա այդ դեպքում փոխօգնությունը իրար օգնել նույնպես գալու է առաջին պլան ու ասել, որ պետությունները կփակվեն ու այլևս չեն համագործակցի կամ այն խորությամբ չեն համագործակցի, որ հիմա են անում, կամ ինչև էս են արել, նույնպես շատ վիճելի է, մանավանդ որ այս ընթացքում տեսնում ենք, որ իրար օգնության փորձեր կան ամեն դեպքում։ Շնորհակալություն Դավիթ, փորձենք մի քիչ այս աշխարհաքաղաքական դիսկուրսը բերել լոկալիզացնել մեր հանրապետության սահմաններում, այստեղ երբ որ խոսում են հատկապես իշխանությունները, երբ խոսում են հետ կորոնավիրուսյան զարգացումների մասին, կարծես թե այդ արտաքին ազդեցությունները կամ ուժերի վերադասավորման դիսկուրսը որպես այդպեսին չկա։ Խոսքը բացառապես տնտեսության վերականգնման կամ հնարավորինս շուտ կորուստները վերականգնելու մասին, անգամ հիմա դեռևս դրան էլ չենք ասել, հնարավորինս շուտ այս փակված վիճակից դուրս գալու մասին է կարծես թե հիմնական քննարկումները։ Ինչ դիտարկումներ ունես դու դրա հետ կապված, խնդրեմ։ Ես շնորհակալություն Հրանտ, նախ ուզում եմ ասել, որ կորոնավիրուսը ազդեցություն է ունենում ինչպես աշխարհաքաղաքական պայքարի վրա, այնպես էլ պետությունների ներսում տեղի ունեցողի վրա եւ դա Հայաստանը բացառություն չի եւ չի կարող կազմել։ Եթե խոսքը գնում է Հայաստանի իշխանությունների կողմից առաջ քաշվածի մասին, ապա դա հիմնականում առայժմ դիսկուրսի մակարդակով է, այսինքն նշվում է, որ պետք է պատրաստվել հետ կորոնավիրուսյան աշխարհին, սակայն դա քաղաքականության տեսանկյունից այդքան հստակ չէ, քանի որ դեռևս պարզ չէ, թե երբ է սկսվելու այդ հետ կորոնավիրուսյան աշխարհը եւ դա 3 ամսից է 1 տարուց է թե 2 տարուց է եւ այս 3-ի մեջ կա շատ մեծ տարբերություն, բայց միտքը որպես այդպեսին վատ չէ, որ պետք է պատրաստվել հետ կորոնավիրուսյան աշխարհին, սակայն կարծում եմ դրա մասին դեռևս վաղաժամ է խոսել, քանի որ դեռևս մենք կարծես թե հրդեհը հանգցնելու խնդիր ունենք, այլ ոչ թե պատրաստվելու հետագայում։ Մի քիչ առաջ պետք է նայել, չէ, որ հասկանալ։ Մի բան գոնե թե նայել, որ հրդեհը անընդհատ չի լինելու, ինչ որ մի պահ ինքը մարելու է։
այո, հնարավոր է հետո երկրորդ ալիքը, երրորդ ալիքը եւ այլն, բայց բոլոր դեպքերում հասկանալի է, որ ունենք, չէ՞, այսինքն դա մարելու է եւ լինելու է հետ կորոնավիրուսյան աշխարհ։ Ինչպիսին է այն լինելու հայերի համար։ Իրականում շատ դժվար հարց է տալիս, կարծում եմ պետք է մենք հաշվի առնենք համաշխարհային տրենդները, այսինքն այստեղ առաջին խոսք կա օրինակ թվայնացման նոր ալիքի մասին, խոսում են թվայնացման երրորդ ալիքի մասին, այսինքն շատ ոլորտներ, օրինակ կրթությունը հնարավոր է մեծ ծավալներով ադապտացվի թվային ոլորտներում եւ այս ամենը նաեւ մենք պետք է հաշվի առնենք մեր հետագա զարգացման համար։ Խոսքը գնում է նաև առողջապահության դերի մասին եւ այլն, կարծում եմ հետ կորոնավիրուսյան աշխարհում պետության դերը առհասարակ կլինի շատ ավելի մեծ, քան մինչ այդ էր եւ ըստ էության նաև Հայաստանի Հանրապետության դերը Հայաստանի ներսում կլինի մեծ, կարծում եմ դեռևս այն տենդենսները, որ կան աշխարհում, մենք պետք է տեսնենք դրանք եւ ըստ այդմ փորձենք եզրակացնել ինչ հնարավոր ազդեցություններ կարող են ունենալ մեզ վրա, բայց քանի որ դեռևս վերջը անհայտ է, պարզ չէ 3 ամիս հետո, եթե 1 տարի, մենք կարծում եմ շատ պետք է զբաղվենք կրակը հանգցնելու եւ սոցիալական խնդիրները մեղմացնելու աշխատանքով։ Շատ լավ, հիմա երբ խոսում ենք հետևանքների մասին, ըստ էության Հովսեփը խոսեց աշխարհաքաղաքական հետևանքների մասին, թե ինչ է լինելու ուժերի վերաբաշխում արդյոք կարելի է սպասեկամով ինչպես է փորձում, դու երբ խոսում ես հասարակության թվայնացման մասին, սա կարծես թե երկրորդ ոլորտն է արդեն ներառում, այսինքն սոցիալական հարաբերությունների նոր, չգիտեմ, տեխնոլոգիաների կիրառում եւ այլն, մենք էլ հիմա տեսեք այսպես հաղորդում ենք նկարում, ըստ էության ամեն մեկը մեր տանը նստած եւ մեր գործը հնարավոր է կադրի որակը այն չէ, բայց մեր գործը շատ հեշտացել է, որովհետեւ պետք չեն օպերատորներ, մոնտաժորներ եւ այլն, այդ ամեն ինչը կարծես թե ավելի հեշտ է ստացվում եւ այլն։ Չեք վախենում, որ հանկարծ պարզվի, որ մարդկանց ներգրավվածությունը տարբեր ոլորտներում այդքան է կարևոր բան չէ եւ դա կարելի է փոխարինել տեխնիկական այլ զարգացումներով եւ այլն։ Ու եթե մարդը դա զգաց, որ առանց իր մասնակցության, օրինակ, գյուղատնտեսությունը միևնույն է զարգանում է կամ չգիտեմ, գիտությունը առաջ է գնում, կամ երեխաները դպրոց գնալուց այդ սոցիալական շփումից զրկվում են եւ էլի նորից այս նույն ճանապարհներով կարողանում են այդ դասերը իրենց սովորել եւ լուծել, բայց այնուամենայնիվ ինչ-որ բան կորսվում է, չէ՞ դրա մեջ եւ բարձր սոցիալական հարաբերությունների մեջ դա իր բացասական հետևանքները անպայման ունենալու է։ Ես ուզում եմ փորձել մի քիչ այս ուղղությամբ տանեմ, գիտեմ, որ նորից դժվար հարց եմ բարձրացնում, բայց ամեն դեպքում ինչ կարծիք ունեք հետ վիրուսյան կամ հետ այս մեկուսացման աշխարհում այնուամենայնիվ մարդու նշանակությունը, դերակատարումը եւ տնտեսության մեր զարգացման տեսակետից եւ սոցիալական զարգացումների տեսակետից ինչ կլինի, կկարողանանք իրար թե կհասկանանք, որ իրար կարիքը չունեինք, ավելի բարձ տան հարցս։ Հովսեփ, դե եթե մարդու դերի մասին ենք խոսում, պետք է նշել, որ մարդու դերի մասին քննարկումները վերջին շրջանում շատ են, մինչև կորոնավիրուսը, այսինքն համատարած ավտոմատացումը, տեխնոլոգիաների զարգացումը, ծրագրերը, որոնք փոխարինում են մարդկային աշխատանքը, հարց է ստեղծել, թե ինչ են լինելու այն մարդիկ, ովքեր դուրս են մղվելու աշխատաշուկայից եւ դրանք միլիարդից ավել են լինելու, ինչպես է նրանց հարցը կարգավորվելու եւ ըստ էության այս ճգնաժամը նաեւ կարծում եմ նոր ալիք է ստեղծելու այսպիսի խոսակցությունների, քանի որ այնինչ մենք նախկինում քննարկում ենք հիպոթետիկ, մենք այժմ ստիպված ենք այդպես անել, աշխատել տնից, սովորել առցանց, ընկերների հետ զրուցել առցանց, այսինքն այնինչ ժամանակին միայն կարելի էր տեսականորեն պատկերացնել, մենք այժմ փորձարկում ենք եւ կարծում եմ առհասարակ շատ մեծ խնդիր է առաջանալու, քանի որ զգալի թվով մարդիկ ապագայում չեն կարողանալու ունենալ աշխատանք, դա էլ բերելու է իր սոցիալական խնդիրներին, առհասարակ աշխարհում քննարկվում է, որ պետք է ստեղծել համաշխարհային նվազագույն եկամուտ,
եւ դա տալ այն մարդկանց, ովքեր որ չեն կարողանում ներգրավել ժամանակակից աշխատաշուկային, թերևս սա է այդ գլխավոր խնդիրը աշխարհում։ Իսկ ինչ վերաբերում է մեզ, ես անձամբ գրեթե արդեն հարմարվել եմ, ինձ թվում է գուցե մի փոքր անհարմարություն զգամ այն պահին, երբ որ պարզվի ամեն ինչ ավարտվել է, պետք է վերադառնալ նախկին կյանքի։ Այդ խնդիրը իսկապես կա, Հովսեփ, դու ինչպես ես դիմադրում դրան։ Հարմարվելու առումով ես նույնպես նոր ռեժիմին, այսպես ասած, հարմարվել եմ, բայց իհարկե ինքս անձամբ կուզենայի վերադառնալ այն առումով, որ եկուզ տանը սահմանափակված լինելը եւ նստելը այդքան էլ հաճելի չէ միշտ, այլ կարիք է դուրս գալու, ընկերներին տեսնելու եւ այլն։ Ինչ վերաբերում է ընդհանուր բանին, ընդհանուր հարցին, թե ինչքանով կփոխվեն մարդու արժեքը, տնտեսական առումով այն տենդենսը, որը կար մինչ այս, որ այդ ռոբոտացումը եւ այլն արհեստական ինտելեկտի ստեղծումը ըստ էության սա ավելի կխրախուսի դրա արագացմանը ու կարող են ենթադրել, որ մարդու որպես աշխատուժի դերը հստակ այն չափը, որը եղել է, այլևս չլինի 10 կամ 20 տարի հետո, սա եղելություն է, այլ հարցը թե ոնց պիտի մարդկությունը հարմարվի այդ եղելությանը, հա։ Հիմա եթե վերցնենք թեկուզ նախորդ դարերում օրինակներ, երբ որ տնտեսակարգերը փոխվել են, հա, այսինքն արդյունաբերականացման ժամանակ եւ այլն, եւ մի սերունդի ընթացքում փոխվել է ամբողջ տնտեսության էությունը, ապա գուցե այդ սերունդը դուժել է, գուցե մյուս սերունդն է դուժել, բայց երկարաժամկետ պատրվացքով փաստորեն մարդիկ ինչ որտեղ հարմարվել են այդ եղածին։ Հակառակ դեպքում չհարմարվել նշանակում է նորից, չգիտեմ, կանոնացնել պատմության ընթացքը կամ չգիտեմ, ինչ որ ինչ կարող ես անել այդ դեպքում, այնպես որ գուցե առաջիկա սերունդները այո դուժեն կապված այդ մարդու արժեքի տնտեսական առումով արժեքի նվազեցմանը, բայց վերջի փորձ է տալիս, որ մարդկությունը գցում է ինչ-որ միջոց շրջանցելու այդ ամենը։ Եկեք ամեն դեպքում հուսանք, որ այս ժամանակը, որ մարդիկ ստիպված են տանը անցկացնել, գոնե թե արդյունավետ կօգտագործեն այն առումով, որ կարելի է մտածել եւ պլանավորել ապագան, այսինքն գնահատել, թե ինչ իրավիճակում ենք գտնվում ենք բոլորս եւ որպես պետություն եւ որպես հանրություն եւ որպես անհատ, ինչ հնարավորություններ են տալիս մեզ նոր ժամանակակից հնարավորությունները եւ որոնք են այն կապերը, գծերը, որոնք պետք է մեզ մարդ պահեն որպես այդպիսին, հա, եւ հուզմունքներով եւ ընկալումներով եւ թեկուզ զուտ մարդկային կարեկցանքի տեսակետից։ Այսօր մեր եկեղեցին նշում է Սուրբ Զատիկը, ես ուզում եմ շնորհավորել բոլորիս մեր ամենալուսավոր այս տոնի կապակցությամբ եւ ինչպես ասում են Քրիստոս հարյավի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ես լիահույս եմ, որ ամեն պարագայում մեր արժեքները, մեր մշակույթը, մեր հավատքը եւ մեր կրոնը մի կողմից եւ մյուս կողմից տեխնիկական այս զարգացումը եւ այլն կարողանան գտնել այն փոխկապակցման կետերը, հա, որոնք թույլ կտան, որպեսզի մարդիկ ամեն պարագայում լինեն այն էակներ, ովքեր բարիք են ստեղծում եւ ովքեր կառուցում են իրենց երեխաների ապագան այնպես, ինչպես դա պահանջում է բարոյականության եւ լավագույն արժեքների սկզբունքները։ Շնորհակալություն եմ հայտնում այս քննարկման համար։ Ես նավատես եմ ամեն դեպքում, վստահ եմ, որ այս փորձություններ կհաղթահարենք եւ ինչպես ասում են, ինչ մեզ չի սպանում, մեզ ուժեղացնում է, մեր հասարակությունն էլ ավելի ուժեղացած է դուրս գալու այս փորձությունից։ Առողջ եղեք, ցտեսություն։ Հաջողություն։